Հայերեն բարև բոլորին, շարունակում ենք Carrefour-ի սիմուլատորը դենք այսօր մեզ ինչա սպասում, ու մնացած սերիով մենք առել ենք մեր թույն Audi դետը, իր փչելուց շատ էժան գնով։ Այս սերիով մենք պետք է այդ ավտոն վաճառենք, դրանք էլ իշխանով կվաճառենք, ու բացի դրանից մենք մտել ունենք ավելի թույն ավտո, այն հին ամերիկական Camaro SS-ը, նսոր այսօր էլի թույն սերիի ալնելու, ու մենք այսօր արդեն հնարավոր դաշեմ ես տուն առնենք։ Նսոր այժմ անպայման բաժանորդեք ալիքին, դրեք լայքերը, իսկ մենք սկսեցինք, դե ինչ դստում ենք մեր գազան BMW-ն ախպերջան ու գնացենք, արա այսօր յուրոպե։ Այսօր դաշ ավտո բազարն է, բազարը մենք դաշեմ այդ կան ավտո բազարի կողով ասի որ մենք այս պայդուրությամբ ունենք 106000 փող, պլյուս ունենք մի հատ ավտո, որը անցած սերիայում մենք դել ենք, որ 180000-ով ծախենք ու հələ չեն ծախել, ու մի հատ ունենք Audi DT-ը էլի թազա։ Հələքերը կա, ասես մի հատ աչքի տակով նայենք, արա հեսս է անգերս, R8-ը ստեկա, բայց R8-ը շատ թանգեր։ Ու Lamborghini-ն էլ է թանգնելու, լավ։ Եթե ասում որ մենք մեր ավտոները ծախենք, ահա R8-ը կարողանանք առնենք իրականում, լավ, հələք տենակ այդ բա։ Գնացինք լավ, ավտոսալոնն էլ տենակ լինեն ինչա մեզ սպասում, ախպեր ջան։ Արա Ես իշքան կլենտ եկար, դաշ կլենտը թում են, արա 4 հատ կլենտ եկել, լավ, եկեք մի ոպե միշով Audi DT-ն սարքել եմ, միշով մյա տեսան սպասարկենք, ախպեր ջան, արա գիմեշ, կողոտը հիմա մարդ ես, մեկ ուզենա առնի։ Ես փո, արա դե լավ, ինչ 120, արա դե դու ասա, դու ինչքան ես ասում։ Մտածումա 119, չէ, արի ասենք 160։ 160-ով քել վեկել բրադ, գնա վայելի, արա անգեր, ասենք լեգենդար ավտո է սարը, մարա ով կողով անցնի, ասենք ասելու անգեր լնայեք, էլի ասենք ես սաղթաղում իմանալու եմ որպես ասենք Ալեքսանդր ժողում, ես արա մեռնում սրտի, արա 155-ով լավ, չէ, լավ, դե բարի ճանապարհ, բեղլու ախպեր, նո վայելա։ Так, դու ասա 113, լավ, մի անգամից բեղլու ջան, կարաս այդպես լողաս, ինչ որ միթե։ Так, լավ, BMW-ն իր տեղը կանացա։ Արա, սի կագրաս Gabriel-ը տա, մենք առաջ անգամ ենք Gabriel-ը իրականում առնում։ Իսկ թվում է մեկ էս ավտոն կարանք մտած հաճելի գնով, մի տաշկի վրա ծախենք էթա։ Վրան գործեր կան անելու, բայց ոչինչ, դա շատ քիչ գործ է, ընդհանրապես դեմի աշ դուրնա, դա ոչինչ, դա սախ սարկվող մոմենտան ըստ որ պրոբլեմ չկա, ախպեր ջան։ Սպասենք թո վարպետը սարկի մեր ուստը, ու տենանք հələ մի հատ էս ավտոն, արա իրականում չգրեմ, կարող իրոք իրեն գինենց այդքանը 28000-ով մենք վայթը մարանք։ Դա շատ էժան է։ Ես հաստը թանկ եմ ծախելու, ուղիղ պալիբոմ մենք մեկ էս ավտոն թույնց ունենք կանենք, ախպեր ջան։ Ու լավ գին կդնենք էլի վրան։ Լավ կան հենց էս ավտոյով էլ է թանկ որ սենսա։ Լա զադնով դա կանսա։ Ուտում դա երկու հատ կլենտա եկել, արա քեզ բան։ Չխպես։ Այ ֆարանգի տորմուս չունես անտեր աուզինել արա։ Բալիկ ջան, դու եկել ես ինչ ասան։ Դու պրոցես փախել ես, եկել ես ավտո ես ուզում առնես։ Արա 86000 կտա մուշկիտ կթա ես, արա։ Հավը ժամանակս կորցնում եք։ Դու ասա։ Ես էլի մաման է, այդ ատո 103, դա չէ, լավ, չէ, չէ, իրոք չէ, արա, ես սրանց համար եկա ավտոյից ավտոյից հետևի փշիտը հավը ջարդի, արա, էլ կսետակը դա ես տականքին, լավ, կելեք մետ գինը փո, գինն եմ ասում, գույնը փոխենք ես մեր լեկտրիության անգեր ջան, վարպետ ինչ գույն կսազի, ինձ թվում ես եթե Gabriel-ը տա, կելեք ռոզին դենք շուտ մետ աղջկա վրա կծախենք էթա, ինձ թվում ռոզին ես համար լավ գույննա, տակ չէ, գուպկավատը Ու մանով ենք համալը դնում ես սիրուն ավտոյի վրա։ Վարպետ բարիոր։ Так, ովա կոմենտ գել, նայեմ եք անցած վիդեոյի տակ։ Հենա, Սամվել Մանուչյանը գելա, համարը կդնես Սամո, էլի Սամո ջան, պրոբլեմ չկա, Սամո։ Так, դնում ենք որ Սամո ախբերը Կալիֆորնիայից է։ Հիմա ես ՏԿՍ-ն է դրեցինք, ABS ես պեկա։ Քելեք դրենք, արա գոնոշտին կոմպլեկտ դու կարան գնենք, թե չէ որ տուրբո զակիս ազոտա ավտոն, ա դաժեցի միշտ որ իջած է, չէ՞, միշտ որ իջացնում ենք ոնց որ միշտ ախպեր ջան ու բանտաժները։ Որը ինձ թվում է սի վատը չի, բայց հələ քելեք մյա տա 7 նայենք, սև գույնի բանտաժ։ Ինիմ սիրած բանտաժը, արա չէ, էսի չէ, այս էր իմ սիրածը։ Արա չէ, սյոտիկի սպիտակ էս ավտոն ավելի շատ ասազում, քելեք սպիտակ դնենք։ Սպիտակը միտեսակ ինձ ավելի շատ դուր եկավ, ուր է, ո՞նը որ առաջ ընտրել է, արա հենց։ Արա չէ, էսի չէ, արա ուր է, նորվատրած սպիտակ բանտաժները ուր է, արա, ուֆ։ Չէ, բայց ես այդքան լավ չի։ Ու բելը սպեկը։ Չէ, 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 չէ։ Որը ի՞նչ էս բան, այդ բանտաժները ուր կորան։ Արա հեսա, հա, այս է ես ընտրել, էսը գտնենք։ Всё, Սամո ջան, գնացինք տենք հələ իշխանով են քո ավտոն ծախում, ախպերս։ Ոտիկի ինչ պետքա վրան դրել ենք, սաղ բոմբա ախպեր ջան, սաղ թույնա։ Հեսա մյա տեկը մաքրենք ակուրատնի ինգեր։ Հիմա մյա դուպկո վայ ջան մաքրում ենք էս գեղեցկությանը, ախպեր ջան, արա սի։ Ինձ թվում է գոնե ասենք մի 60000 եւ ես ավտոյի համար արժի ուզել։ Ճիշտ ասենք 100000 շատ թանկ կլինի, եթե հաշվի առնենք, որ մենք բեսամտ էժան ենք առը։ Բայց սա լավ, լիմիտ կնայենք։ Արա իրականում դա շատ արժի 100000 դնել։ Հեսա մյա տես ավտոյի մոտ պետքա նայել թե որ թիվա ու իշքանա քշած։ Ահա, կեղտը մաքրենք, սաղ շոտկիա։ Հիմա մտանք, արա վայ նկարները չեն գալ, բայց քելեք միշտ նկարներ անել եմ, հատ հին նկարները ջնջենք սաղ մեջից, որ մենակ այս տես հազ ավտոյի նկարները լինի։ Կամերա, մտանք։ Որը ցկ ագրած կլենտը եկավ, լավ, ես կլենտին կսպասարկենք դոր։ Կլենջը մի վարքյան սպասի, S1, S2, SL, 3, ախպեր ջան, արա դաժե 2 հատ կլենտ, արա դաժե 3 հատ կլենտ է եկել։ Ա դուելի եկար բալիկ ջան, դուելի եկար, արա։ Ինչ ես ասում։ 107000 մի քիչ փող ես հավաքել, չէ։ Քեզ չեմ տա այս ավտոն, ընկեր, դու ես ավտոյի չես հասկանում։ Դու մորքուր ջան, ասա, հլ արելի 107000 չինգես չեմ ժգում, սաղ դեր այդ պայմանավորված է եղել։ 160, 160000-ով եկալում ես, եկալ, չէ՞ բարի ճանապարհ։ Հլ
Արզա, դու ձյաց, դու մեքսիկացի ես, հրա, ինչ թվում է դու կջոգես սաֆտոյի կայֆը, հլը, ու 117, 150, լավ, 150-ը դեմ ինչ ես ասում, 150-ի դիմաց, քրթով 117 բարի ճանապարհ, վսյո, մենք միշտ տեսածակել ենք դեր գան, արա, եկա ուժը, արա, հլը, հրա, ասենք ու սախենք այդ պոնչիկ ես գել, արա, դեմքի տենք, ես սաֆտոն վաշե չի սազում, 112-ը փող ես ասում, չէ, ինգեր, քիչա, շատ քիչա, լավ, եկեք ես սաֆտոն կցենք ցայտ, ինգեր, թող մի անգամ ձախտոն ես սաֆտոյի համար լավ, մարդիկ գան, տակ, նկանները, 1, 2, 3, նե, 28000-ով արել ենք, վրին 7000-ով փող ենք զախսել։ Այո, դա իրականում չգիտեմ, շատ քիչ է, էլի։ Ես էս ավտոն լինի մեբ, լավ, քլե գրենք Audi TT, որտիվ է էս ավտոն։ Այո, 18 թվի ավտո է սիրուն։ Լավ, քլե գրենք 70000 ախպեր։ Ну, չոտկի սիրուն էս թիմ գրենք 70000, ինձ թվում է շանսեր կան, որ 70000-ով մենք կարանք էս ավտո ծախենք։ Դուք գնաք իշ գազանություն առան գեր, հաստատ արժի փորձել, ինձ թվում է, չգիտեմ։ Հեսա դաժե մի անգամ էս ոնցոր կլիենտ եկավ, հա։ Ա, չէ, ես Camaro-ի համար եկ է։ Ասա, ձյաց, ինչ ես ասում։ Արա ոչ մեկին էլ 170000 գինենք դուրս չի գալի։ Լավ, հլը քլե ասենք 149000, լավ, հլը կարող իրոք էս թանկ եմ դրել, ինգեր, մարդես, հլը, չէ, դե 117-ով հաստը չեմ թանկ եմ, նու, իրոք չարժի, արա ասենք հլը դեմ կտնայում, ես ավտոյի գույնեն, այա, դու խես եք ես ավտոն նայում, խայցի կարող ենք երու համար նվեր է արդմոր է, տեկա, իրականում, հլը մտացում է 41, 60 ապեր, 60-ով կել վեկել գնա վայելի, 41-ով չէ, իրականում դաժե 41-ով մենք պլուս ենք գետում, արա, մոտավոր մի 6000-ի կարգի տուլի, 5000-ի կարգի մենք պլուս կետանք, բայց ասենք դա շատ քիչ է, էլի ջոգում ես, այդ իրոք շատ քիչ է, արա տատի ջան, այս ասես վրա է գալի այս ռոզի գույնի, ասա ինչ ես ասում, մերդեմ այդ մակյաժի դարը դե 91 դե ենք իրոք կայֆա, տե կլ մեզ չեմ ջոգում, ենք ասենք, ոնց կա 91000 ասի, թե ավտոգինի 170000 արա, համարը թե երկու անգամ էժան ես ասում, այդ սավտանեմ, ես դաժե ավելի թանկով ես ասում առել արա ձեռը սառնում 91, կարող ջոգերս մնացել ավտոն վրա, դե համարը եմ տենց էժան ասում, արա մենք 99000-ը փող ունենք, արա նոր տեսա էդի, մենք 99000 փող ունենք, մենք կարանք էթան արքելեք չոտկե թան տուն առնենք մեզ, դասինելի եկավ, ինձ թվում է դի լավ տարբերակը տուն առնելը, լավ հիմա նայենք ենք ինչ ասում, ապա մտածում ա, դե ասենք 37000-ով տատի ջան, 59000 ունես, 59000 ասա, դու գնա վայելի, դու գիտես, արա կարո՞ղ մի անգամ ցի մայլի թանկ, մի տեսեք ես ուզում եմ տուն առնեմ, ինքը հերիքը, հերիքը լավ բոլա վախ, բլզնեք ինչ ավտոներով ենք ֆրֆրում ասենք ու դենք ապրում, արա ամոթել այդ ցավտանը, գնեք լավ օֆիսը մի բա փակենք, հա այս նա ժամը 6-ն է, գալա մի քիչ սպասել, հեսա կարկրաս մութան գնելու է, մութը կգնի որ կետան կարծեմ տունը կնայենք, հաջորդ օր առավոտը կգամ կառնեմ, լավ հավայ օրը բաշ թողենք, էլ մենքը բան չի գնացել, հեսա մութան գնելու է, հələ որ սպասում ենք էլի կլենտերին, հեսա կարկրաս կլենտերը որ գալիս են այդ ցավտանը, սախշուկան մեզնով ենք համարյա թե արը, տակ ասա քուրիկ ջան, մեր ավտոն ասում ենք որ ցակ 48000, այ եթե 48000 ես ասում ես կարող ա գրել, չէ 59-ով առնի, հələ 59, 59, մտածում ա, լավ 58, 58, արա ու դես 10000 հաստատ կարաս ավել տաս, ընկեր, արա 10000 ու հաստատ ավել կարաս տաս, 57 վերջը գիննեմ ասում, օր 570 չէ, 57 վերջը գիննա, բարի ճանապարհ, բարի ճանապարհ, իրոք բարի ճանապարհ, դու աշխիս մենք 30 վայրկյան ու մուտը պիտի որ ընկնի, հա ժամը 8-ին, ինչ թվում ա, ագրես դա միջով մի հատ կլիենտ եկավ, կլիենտ կա դաժե, ասա քուրիկ ջան դու ինչ ես ասում, հլը մտածում ա, արա արա կա իրոք թանգենք դելը չոտը 115, հլը որ ամնաշատը ինչքան եղե 130, հա ոնց որ, լավ լարի 140 ասենք, հլը այսքան ժան հլը որ ոչ մեկին չենք ասը, հլը չէ լավ բարի ճանապարհ, արա սել է, արա այս գշվրակես 2 հատ կլիենտ եղա, բայց ցավտանեմ, ապա 46, չէ 56, 56 ինչ ես ասում, չենք ծախի, դու տիկնեք եւ պարոնայք, ինչ եք ասում, 37 լավ, մի անգամ էս բայ չնա պարոն, լավ, վսյո, օֆիսը փակեցինք, հիմա քելեք այդանք մի հատ մերս վայրենիով, բան, ռայոն ախպեր, ախաս չէ, հիմա անիմաս ռայոն ընթալա, մենք հիմա այդանք լուճը քնենք, ընգեր, մենք այդանք հիմա ավելավա քնենք, ու արդեն առավոտով գան, Տունը նայենք ախպեր ջան թարմ գնացինք օր օր արա չեն քփում սա չեն քփում ակուրատնի ակուրատնի ավտոն դաժե կանքսած մոտիկ է ջամփինգ կայնստենք ու էսի կարելի ասել երևի երևի հույս ունենք որ մեր վերջի գիշերն է այս հիասքանչ կոնտեյների մեջ ախպեր ջան լույսը բացվավ բայց դուրը փակում ենք դե մենք դժվար թե վերադառնանք այս հույսունը մենք սա երևի կարանք նորմալ ավտո ճարենք ու գնացինք օրը մենք սա բանկի փողեր ունենք տալու լքելեք մտա դե նայենք լավ նոր բանկի փողը չարժի ուշացնել ախպեր ջան դու կարող կարեկտորներ ուղարկեն հետո նայես ասենք լավ չլինի ուրա տակ մտանք վեբստրանից է շիտա իշքան փող ունենք տալու 19000 արա հորը սարը բայց 80000 հələ կա մենք այն անգամ որ տուն ենք դայ թույնը տանգինը 60000 է ընդհանրապես որ նորմալ է պիտի որ հերիք է այդ փողերը որ առնենք տակ Welcome to Lonewood. Հիմա նայում ենք թե որ տունն է վաշառվում, ախպեր ջան։ Հրա ինձ դաժե թվում է որ մենք տուն առնենք, այո, դա մեջ դաժե ինչ որ ուրիշ էլի զբաղվում կլինի, չգիտես խի։ Դա մեզ է դրամալել եմ էլի, մենք ուզում տուն առնենք, որտեղ մարդիկ կարող շատ թազա բաներ ավելանան։ Հրա լավ ոնց է կրակում արա։ Բայց ուր է արա այդ որ տուններ են գերբա վաշառվում։ Հա հեսա անգեր, հեսա, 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 հեսա մեր ասաբնյակ էս, ու իսկ իրոք լավ ավտոնա, հանգցնում ենք մատորը, տակ, դոմ,
60000 իզելական կուպեց ախպեր ջան։ Կարակ մեջ շնորհավոր եք այժմ, մենք առանք գեղեցիկ եւ հաճելի տուն։ Եկել եմ դեմդ միանգամից մտենք տուն, դրանք հրեստը ինչ կա։ Տակ, նու ոչ չի, դատարկ չի ամեն դեպս, որոշտե վերջապես մենք նորմալ կրավաթի վրա կքնենք, ստե էլ ինչ են, այսքան նարա ինգեր։ Հաստուր է նարա։ Բայց տելևիզոր չկա այս տան մեջ։ Արա, բայց եսի մենք կարանք այս տունը ցյունինգ անենք, արա ճիշտ է։ Հելը քլեք եթան կոֆես ու մենք տենք տան վրա ինչ կարանք փոխենք, գնացինք։ Ամեն օֆիսը փակա, պետք է օֆիսը բացել, էլի։ Կլենտերը կան ախպեր ջան, թե չսան չլինի։ Ահա, մոտիկացան կոֆեսին, մեր ավտոն կայնացնում ենք սիրուն այստեղ ախպեր, մեր տեղը էս էլի, էսի։ Արդեն օրենքով գծած մեր տեղն է այս տարածքը։ Դա քելեք մենք ամենից օֆիսի դռները բացենք։ Արա ի՞նչ բան է սանկամ։ Արա ի՞նչ բան է սանկամ, ոչ մեկ չի կերտոտ մեր օֆիսը։ Քելեք մենք ավտոր է սիրում մաքրենք, ակուրատնի ախպեր։ Դու դիքե ցելի գիշեր մնացել։ Արա ուր է հավատանեմ։ Ուր, արա ռուշնո մորացել են քաշեն քաշկես։ Էй, թու մեր իր ամառ արա։ Սիրուն, սիրուն, բրա չի գալի, վսյո։ Այս թե մնա քո տեղը։ Մենք մաքրում ենք այս կամարոն ախպեր ջան։ Ահա։ Մենք մեր աուդինել ենք մաքրում սիրուն։ Արա դա կարգրաս կամարոն մաքրենք ու կլենդ եկավ կամարի վրա։ Հեսա եկա քուրիկ ջան համբերի մի վարքյան։ Ասա։ Նո, արա նորմալ մի հատ գինասեք, ես ավտոն ծախենք, այ ախպերա դա ինչ 106000, արա դա ինչ 106000 գորդես կտրիր։ Վսյո։ Հələ մի հատ մի քելեք նայենք, թե մեր սա է, տան վրա ինչ կարանք ուժը սիրունացնենք։ Տակ հաուս։ Ահա։ Իս ծառ ինչ թույնը խանգարում։ Տակ հեսա, թե մենք կարանք մեբլը փոխենք, հա, այսինքն։ Ուֆ, որը 5000 է հավատանեմ։ Գժվել է սարա։ Ասեք կարանք տան գույնը փոխենք, հա, հեսա։ Օքեյ, ինտերիերը կարանք փոխենք, ցտես շու բաներ կարանք ավելացնենք, պոլը բանը, օքեյ։ Դիվանը կարանք, ուֆ, ու էսի վատը չէ, բայց գույնը դուր է, հեսա կոնսոլ գույնը ինչ չլինի արա, չգիտեմ, բայց եթե օբշի պոլը բանը փոխենք, էլի վատ չլինի։ Սպալիում էլ ինչ կարենք, հա, սպալիում կարենք կրավատներ փոխենք, որը լավ է։ Նու այ իրականում ես ունեմ կարանք լավ ցյունինգ անենք, պրոստը ոնց որ մեմի հետ կարա փոխշնենք, այդքան է կարեկ չկա։ Որտո՞ւ եթե ասենք որ մենք ասենք ստուց եկել ենք ու արդեն ըստ է, մեր համար պալիումը էսի ամեն ինչը բոմբա ժողովը, դա համար էլ որ կարանք այդ ամեն ինչը ձեռք չտանք, օպա, ասեք կլենտ ունենք, ասա։ Հələ մտածում եմ 48000, լավ 55, զուտ որ ասենք սիրուն ժպիտ ունաս, 55-ով կել տամ գնա վայելի։ Всё, всё. Իզալական օրս 2 կոդ կնենտել ստեկա։ Հապա, պրինցիպիշ կա մի 15000 փող աշխատանք, դա վատ չի, դա վատ չի։ 114, լավ, արել է 130 ասենք, լավ, տենք 130-ով մարծես, կա համաձայնվեն։ Չի համաձայնվում, բարի ճանապարհ։ Դու ասա, Պաշտինով է, բրատան, աղջիկ, այ դեմս։ 114, 145, լավ, հələ մտածում ա, լավ, 135 ախպեր, արա դե վեկալ քուրիկ ջան, սենց գին, արա դե սենց գին չկա շուկայում, այ ցավտանեմ։ Դե չես ուզում ախպեր, գրողին ուզես։ Արա ասենք ջո, մոս ավտոն վավշե խփայաշ, արա սաղի ձելականը վրան ինչ ասես կա դրա ցարան գեր, էլ ինչ եք ուզում, ես չեմ հասկանում։ Ինչ ցախվում ես ավտոն, արա այ քեզ բան։ Ահա, մի օքել եկավ, ասա նիգի ջան, սիկա գրաս քո համարա։ Դա քեզ գինը դուրս չի գալի, 109000։ 130, լավ, 130, վեկալում ես։ Չի վեկալում, բայց ճանապարհ։ Հա, մետ քլեկ դենք էս ասում իշքանը արա, լավ, հիմա կարողա։ Իրոք շատ թանկ եմ ես գնին դրել։ Ուրա։ Տակ, Chevrolet SS։ Արա մենք 95000-ով արել ենք ժողում էս ավտոն։ Բայց ի՞նչ է թանկ, արա 100000-ը, 20000 խոչեմ աշխատել ընդամենը այդ ցավտանեմ։ Նեսի ոչ, այս փետրով կլարեմ, արա ռա չի կարելի, արա լավ էլի, այ ախպեր։ Այ քեզ բան արա։ Հե ոնց են ջղայն ասում, արա մարտուն արա ինքը։ Եկա մարտեն, արա չի կարելի։ Մայի մաշինի ես турբո պայտում я продаю так дорого, в общем, отказался։ Ասա, արա բայց ժողում եք ինչքան մարտա գալես ավտոյի համար։ Ես ավտոյի համար բես եմ շատ մարտա գալի իրականում։ Տակ, միանգամից բարի ճանապարհ, սպասում ենք էլի։ Լավ, ոչ իմ 130-ով կծախեմ, 130-ով դա տարաբերակներ կային, նեվ ավտոյի կփորձենք 130-ով լավ ծախենք, ուրեմն ոչինչ։ Իմոտ կլինի արդեն 200000 փող, դաժե ավել։ Մենք 200000-ով կրանք միատել բայց սամթույն ավտո առնենք, էլի վաճի։ Պրիտոմ եթե մենք հաշվենք այն փաստը, որ մենք միաձայն 60000-ով մեզ տուն առնանք, ախպեր, էլի վաճի։ Այ քանի՞ թե կելեն չկա, քելենք հլա ուրան ցվալկում։ Հենա կարծես ոթորը ավտոներ ավելացա, քելենք ունեց ցվալկում ավտո ջարդենք, այ ախպեր։ Կողից փող էլի քաշխտենք, ինգեր դ ռեմոնտիա բանյա։ Գիտեք, ես ասա, մի հատ ավտոնախ դեկել է ախպեր, քելեք էս մի հատ սխենք ինգեր հանձնենք եթան։ Գնաս ջարդոցին, փշրոցին։ Որը ճիշտ շատ մասը հելեմ, արա էստավրը դիվատես։ Դու թափթասա ավտո ջարդենք, տակ, օդկի է։ Սաղ էս մասերը հավաքում ենք։ Ոսենք ինչքան մի 600 դոլար կարող ասել հիմի գա ժողում ես։ Եվ որ հավեք այն աստեղը 600 դոլար փող աշխատեցին։ Քիչ չէ, էլի սյոտակի ախպեր ջան։ Էս էս էլ վերջինն է, չէ՞, ոնց որ էսել ուրիշ զապչած էլ չկա։ Արա սա մի հատ էլ ավտո կա։ Գրեք էս ուրեմն ջարդենք։ Մեկ անդ էլ է կլենտ չկա։ Արա կլենտ կա, ընդ է, բայց լավ ոչ։ Կլենտը մի քիչ կսպասի, արա խցել լավ, կարող չսպասի, հելանք։ Մոռացել եմ, որ իրանք այդքան էլ երկար չեն սպասում, այսքան հանձնում ենք 400 դոլար, շատ լավ է։ Հելանք կլենտի մոտ ախպեր արագի մեջ, դրանք էլ ինչա ասում։ Մի օքի արա, ասա լավ, ասա, դրանք էլ խո հավայենք եկե թե չէ։ Ժանգոտաս մազերով տարա։ Так, բայց արա ոմս ոչ մեկն է դգին դուրս չի գալի։ 107000, չէ, քիչ է։ Իրոք քիչ է, անգեդ 107000-ը բալիբու դաժե թեսի այդ բազարը լանը, որ ինքը գին հանի։ Ավելի ճիշտ ես գին անեմ ինքը ամազենվի, չի լելու։ Ինքը ասելու 107 ու 107, ախպեր ջան, այսօր ռադարա։ Այն ու ամենաքիչը, ամենաքիչը ասենք, եթե վատագույն դեպքով նայենք, 120-ով դա ուզող կա։ Արա, բայց 120-ն ու իրոք քիչ է, էլի, ես իմ դաս
դաս քիչես փողաշխտում ինձ այդ բա դուրս չի գալի լավ հələ որ սպասենք հələ որ սպասենք դրանք էլ ինշալում մեսակը ջո ենք արցան ահա եկան երկու օրը օրը կամ մարչիլում կամ միախմես նստել էի իրեք հոգի եկավ այդ սավտանը լավ գոնեսանսից մեկին ուժը պիտի ծախենք այս ավտոն լավ դրանք ով ամնաշատ գնացում յանը երիկ ծախենք տակ մտածում եմ ութը ընկավ 107 հələ որ սպասի դու ես չի 107-ով դիպի ակամս ռադանենք էթ 107-ով ես հաստատ չեմ տա 89-ն վեստանը կալ է փերով լարել դու նորմալ գնաս ապեր 115 130 130 ընկերքել 130 դու գնա սյո սյո արա հասի վայ ախպեր վերջապես մենք ծախենք 205000 փողն ենք ագրած մուտնել ընկերա հիմա օֆիսը փակում ենք ախպեր ու քելեքել ենք բան աուն ինչա քելեքել ենք տուն քնենք առաջ անգամ մեր լեգենդար ասենք ու գեղեցիկ տան մեջ ու արցեն ախպեր ջան կմ ասենք թե ինչ ենք արդում ես 200000-ով ու 200000-ով մի գլիքը բանկարան կառնենք իրականում ես ըմթույն հա եկանք մտանք ռայոն ախպեր ժան մեր տունը եթե չէ վայ հորը սարևոր ես էսի չոտո շատ դաշտեր են գրած խփել բայց լավ ոչինչ սարքենք մեկ այսի մեր ավտոնա մեր տունը ո՞րն էր այս կայս էս էր հա վայթը արա մեր տունը ո՞րն էր էս հա լկային այլ էս էր արա չոտկյա լավ ավտոն թոնդեր մնա ու վերջապես առաջ անգամ ենք գնում ենք սիրուն ակուրատնի կրավատի մեջ ախպեր ջան նորմալ տան մեջ ախպեր վերջապես շատ լավ է վсё գնացինք ասել ենք ավտոն ընցենք այնպես թե միանգամ դուժը պրոպկայա շիվը նորմալ է գնացինք ախպեր ջան մեր հայավարի պարկովկենա ավտորինիկը բաց է գրեք մտենք ավտոբազար ֆրանկ դրանք եթե դից հաշելի մետ ավտո օլնի որ 205000-ով կարան կառնեն ուրեմն կառնենք այլ չի գիտեմ եթե չլինի մենք կարան կամ սպասենք աուկցիոնին կամ էլ 200 սովորական ավտո առնենք ասենք ուղղակի սովորական ո՞րս արա 200 էլի թույն ավտո բայց 100000-ով յոգուես էդ էլի վաճիլն էլի բալիբոմո տակ հասակ ավտոբազարը մենք էլ եք դայենք ցեստը ինչ կա միանգամից մտանք ներս արա ֆերարի գին հետարքիր է ինչքան կլինի գեր մի 400-ի կարքի հա երևի արա 85000 բայց մի 50 կոմից խփած է բայց ո՞ 200-ով տաս մարտես ո՞ 200-ով տա հա շելավ արա բայց մի բան մտածում եմ սիկա ո՞ համազան վիդաժը տաքսա Lexus դեր նորա Ford Mustang կա իրականում վաճի արա ոչ էս Ford Mustang-ը կարելի է առնել գիտես մենք Ford Mustang-ը լավ չենք առաջ ո՞ այդեն ոչ մի անգամ արա 31000 ընդհանեն էսրա գինը բայց Porsche այդ դեպքում ինչքան էլ է մի ռոպե ժայլն է ծախում Արա 214, այ Porsche-ը կարան կառնենք, հələ մի ռոպե։ 190, 190։ Всё։ 190-ով առանք վայրենին։ Ոչի, դաժե լավ է, ես կասեի, ապե, դաժե շատ լավ է։ Դեսի, ուրեմն էսի հայը ջան ուղարկում ենք բան, ախպեր։ Արա քայսա դաժե չենք էլ ուղարկում, մի ռոպե։ Ա՞ց է ուղարկում ենք։ Լավ, չէ, ուղարկում ենք, ուղարկում ենք, ուղարկում ենք։ Մտքերի խոտանք, մտածում կրուկ անանեմ, հələ տեմ ոնց է այդում։ Ուա, դենը լրիվ ուրիշ է, ապե, դենը լրիվ ուրիշ է, օքեյ։ Էսի ուղարկում ենք հիմա մեր վարպետների մոտ, հայր ջան։ Մենք եթում ենք օֆիս։ Արա, ռայս, ո՞նց է եկա ստոլբը չտես այդ հավատանեմ, արա դու չեն կարելի էս ավտո խփել, բայց էս ավտոն էս այն ավտոյի հետ կլավ կսարքենք, համ Porsche կսարքենք, համ էսի։ Քայդե Porsche-ը կարող դաժե սարքելու բան չլինի, բայց դե մարդ է, ախպեր ջան։ Ձիրուն էս երկու ավտոր եք այնստում ենք ստե։ Ու հայր ջան, եկեք այսօր այսքանով էստերն ավարտենք, կոմենտերում գրեք թե էս 200000-ով Porsche, ինչքանով մենք կարանք ծախենք։ Էդի կարևորա, որ մենք տենանք հələ դուք ինչ եք ասում։ Գրեք համաները հայր ջան ու անպայման բաժանորդագրվեք ալիքին, որովհետև հայր ջան, ձեզից մեծ մասը բաժանորդագրված չի, դաժե մետ կարեք հենց հիմա իշնեք ստուգեք։ Իսկ էդի շատ կարևորա ալիքի զարգացման համար ու որ էս նմանատի վիդեոները ավելի շուտ դուրս գան ալիքում։ Նեսով միալալեք հայր ջան, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, իսկ մենք արդեն կատվենք շատ շուտով լավ եք